Սպիտակ տան նոր տերը կոտրում է կարծրատիպերը նախագահության առաջին իսկ օրերին Թրամփը սկսել է կատարել նախընտրական խոստումները։ Շատ աշխատատեղեր, 28,000 աշխատատեղ կբացվի։ Ստորագրվում է օրենք Քեյսթոնի նավթատարը կառուցելու մասին։ Մեկ ամիս առաջ Օբաման հրաժարվել էր այս նախագծից բազմահազարանոց ցույցերի պատճառով։ Այս խողովակաշարը նավթը Կանադայից Մեքսիկական ծոց կհասցնի 2000 կիլոմետր երկարությամբ կլինի և կանցնի Ամերիկայի հնդկացիների հողերով, նրանց և բնապահպանների բողոքի միջով։ Միակ բանը, որ նրանք ուզում են դոլար ստեղծելն է, մենք այստեղ ենք, ոչ ասելու պաշտպանելու մեր հողը, մեր օդը։ Թրամփի մեկ այլ որոշմամբ խողովակաշարի ոչ մի խողովակ չի ներկրվի, նրանք կարտադրվեն հենց ԱՄՆ-ում։ Ամերիկյան խոշոր ընկերությունները ևս իրենց արտադրությունը ստիպված կլինեն նահանգներ տեղափոխել։ Թրամփը հավաքել և որոշումն առաջինը հայտնել է ավտոարտադրողներին։ Մենք մեծ ծրագրեր ունենք և հավատացեք, դուք միակը չեք լինելու, խոստանում եմ։ Հերթում Apple-ն ու մյուս հայտնիներն են և սննդկացած Դեթրոյթը վերականգնելու ծրագիրը, իսկ ամենասկանդալայինը ժամեր անց է լինելու կստորագրվի Մեքսիկայի սահմանին պատկառուցելու որոշումը, Թրամփը Թվիթերում գրառում է թողել։ Մեծ օր է նախատեսվում ազգային անվտանգության մասով, մենք կկառուցենք պատը։ Բացի այդ 7 մահմեդական երկրներ, այդ թվում Իրանը և Սիրիան կներառվեն սև ցուցակում, այնտեղից ոչ ոք Ամերիկա չի հասնի։ Ավտոմատ կարգելափակվեն մուտքի արտոնագրերի բոլոր դիմումները։ Իսկ քանի դեռ Թրամփը չեղարկում է Օբամայի որոշումները, դեմոկրատները կոնգրես են բերել օրինագիծ, որով նախատեսում են զրկել նրան այլ երկրների դեմ առաջինը միջուկային զենք կիրառելու իրավունքից։ Անի Ավետյան, ժամը լրատվական։